Հարգելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ, մեր հայրենիքը այսօր կանգնած է լուրջ գոյաբանական սպառնալիքների առաջ, բայց ամենամեծ մտանգը ոչ թե արտաքին թշնամին է, այլ այն վախն ու անզորությունը, որ ներկայիս իշխանությունները իրենց թույլ կամքի ու թույլ կառավարման հետևանքով սերմանել են յուրաքանչյուրիս մեջ։ Նրանք մեզ ստիպում են մուրալ խաղաղություն։ Նրանք մեզ սովորեցրել են ապրել նաև վախով։ Նրանք մեզ համոզում են, որ մենք թույլ ենք, չենք կարող, որ մենք պետք է միայն ու միայն զիջենք։ Բայց մենք գիտենք, անդադար զիջումները ոչ թե խաղաղություն են բերում, այլ միայն թուլացնում ու մոտեցնում են հերթական պատերազմը։ Եվ այսօր մենք ասում ենք, բավական է։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը գալիս է վերջ դնելու զոհի կարգավիճակին եւ հաստատելու ուժեղ բանակ, երաշխավորված խաղաղություն դարաշրջանը։ Մենք գալիս ենք վերադարձնելու ժողովրդի վստահությունը։ Մենք ուզում ենք իրական խաղաղություն։ Մենք պատերազմ չենք ուզում։ Մենք ուզում ենք այնպիսի խաղաղություն, որ ոչ մեկի մտքով չանցնի անգամ սպառնալ Հայաստանին։ Այնպիսի խաղաղություն, որ մեր երեխաները մեծանան առանց տագնապի ու ազդանշանի, առանց ռմբակոծությունների ու առանց տարհանումների։ Այնպիսի խաղաղություն, որտեղ զինվորի մայրը հանգիստ կքնի։ Այնպիսի խաղաղություն, որտեղ երիտասարդը չի վախենում իր երկրից, այլ կառուցում է այն։ Եվ նման խաղաղություն հնարավոր է։ Սակայն միայն վկայի ստորագրությունը խաղաղության հասնելու համար բավարար չէ։ Իրական խաղաղությունը պետք է երաշխավորված լինի մի քանի պետությունների կողմից։ Երաշխավորված լինի սեփական ուժեղ բանակի եւ ուժեղ ժողովրդի կողմից։ Վկան ստորագրում է, իսկ երաշխավորը պարտավորվում։ Մենք գիտենք, որ երաշխավորներ գտնելը մեր տարածաշրջանում բացառիկ բարդ խնդիր է։ Ոչ արևմուտքը, ոչ արևելքը, ոչ էլ հյուսիսը պատրաստ չեն անվերապահ երաշխիքներ տալ առանց նախապայմանների։ Ու հենց այդ պատճառով էլ մենք կառուցելու ենք բազմավեկտոր դիվանագիտություն, ամրապնդելով կապերը մեր անվտանգության համար կարևոր ուժերի հետ, քանի որ դրա այլընտրանքը ամբողջական կախվածությունը մեկ խաղացողից ավելի վտանգավոր է։ Մեզ համար անընդունելի է պաշտպանության միջոցների խնայողությունը։ Չենք խնայելու միջոցներ մեր քաղաքացիների անվտանգությունը պաշտպանելու համար։ Մենք կառուցելու ենք ժամանակակից անվտանգային համակարգ զսպման հստակ մեխանիզմներով, պրոֆեսիոնալ բանակ նոր տեխնոլոգիաներով, ուժեղ զարգացած տնտեսությամբ եւ ուժեղ դիվանագիտությամբ, որը թույլ կտա մեզ մեր սահմանը պահել ամուր, նվազեցնելով զինվորի վրա ընկնող բեռը եւ բարձրացնել անվտանգության մակարդակը։ Եվ ուզում եմ, որ այսօր այս դահլիճից դուրս գանք այդ վստահությամբ, որ մարդիկ կկրկնեն փողոցում, տանը, բանակում, աշխատանքի վայրում. Հայաստանը մեզ հետ կլինի անվտանգ։ Հայաստանը մեզ հետ կլինի արժանապատիվ։ Մեզ հետ կլինի ուժեղ Հայաստան։ Որովհետև մենք չենք կարող ապրել արժանապատիվ, քանի որ մեր զինվորը վստահ չէ, որ պետությունը կանգնած է իր մեջքին։ Ես գիտեմ, թե ինչ արժե հայրենիքի յուրաքանչյուր մետրը։ 90-ականների պատերազմը մեզ սովորեցրեց մի պարզ ճշմարտություն։ Խաղաղությունը նվեր չէ։ Խաղաղություն ձեռք են բերում։ Այն պահում են ուժով, ուժեղ կամքով, մարտական ոգով ու բարձր պատրաստվածությամբ։ Գիտեմ նաև, թե ինչ է նշանակում կորցնել ընկեր, դիրք, հայրենիք։ Եվ գիտեմ նաև, թե ինչ է նշանակում հաղթել, երբ այլ տարբերակ ուղղակի չունես, երբ տրորում են քո սահմանները ու վերաձևում քո պետության քարտեզը։ Մեր դիրքորոշումը հստակ է։ Անընդունելի է մեր ինքնիշխան տարածքի որևէ խախտում։ Անընդունելի է սահմանադրական փոփոխության պարտադրանք Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Անընդունելի է հասարակությունը բաժանող եւ մեր ինքնության հենասյուները թուլացնող պետական յուրաքանչյուր վարքագիծ։ Մեր երկրի համար այսօր ամենակարևոր խնդիրը անվտանգությունն է։ Սակայն ուժեղ Հայաստանը միայն անվտանգությունը չէ։ Ուժեղ Հայաստանը հասարակությունն է, որը պատրաստ է թիկունք լինել իր զինված ուժերին։ Ուժեղ Հայաստանը տնտեսությունն է, որը ներդրում է կատարում իր անվտանգության մեջ։ Ուժեղ Հայաստանը մեր սփյուռքն է, որը աջակցում է հայրենիքին ոչ միայն գումարով։ Ուժեղ Հայաստանը մեր երիտասարդությունն է, որն արժեք է համարում ծառայել իր հայրենիքին։ Մենք միայնակ չենք կարող կառուցել ուժեղ պետություն։ Այն պահանջում է մեր յուրաքանչյուրի ջանքերը, յուրաքանչյուրի միավորումը։ Իրական ուժը չի գալիս դրսից, այն ծնվում է ներսում։ Այո, դա կպահանջի տարիների աշխատանք, տարիների համատեղ ջանք։ Մի՞թե մենք ունակ չենք դրան։ Մի՞թե մեր նախնիները պետություն չեն կառուցել էլ ավելի դժվարին պայմաններում։ Մենք նրանց արժանի սերունդներն ենք, եւ մենք կապացուցենք դա։ Սա է ուժեղ Հայաստանը, որի համար պայքարելը պատիվ է։